Այսօր մեր հզոր ժողովրդի հզոր օրերից մեկն է, եռատոն։ Մենք իրավունք չունենք մոռանալ անկախ որևէ բանից մեր պապերի, մեր հայրերի, մեր եղբայրների հերոսությունները։ Նրանք կյանք են տվել, կանգնած են եղել մինչև վեր, սխրանքներ են գործել, որ մեր պատիվը բարձր լինի, որ մենք ապրենք, զորանանք։ Մենք իրավունք չունենք մոռանալ երկրորդ համաշխարհային պատերազմի մեջ մեր ժողովրդի ներդրումը, մարտի դաշտում մինչև վերջ կռվել են, թիկունքը պահել են, ուժեղացրել, զորացել են, դրանից հետո երկիր են կառուցել։ Մենք իրավունք չունենք մոռանալ Արցախյան առաջին պատերազմում տարած մեր հաղթանակները, Շուշիի ազատագրման համար մղած հերոսությունները, կյանքով մինչև վերջ կանգնել են մեր հայրերը, եղբայրները, պապերը։ Մենք իրավունք չունենք մոռանալ Արցախյան 44 օրյա պատերազմում, մյուս բոլոր կռիվներում ու պատերազմներում մեր տարած հաղթանակները։ Սա մեր ժողովրդի ոչ միայն հիշողությունն է, սա մեր ինքնության մասն է, մեր ուժը, մեր զորությունը։ Շնորհավորում եմ բոլորիս այս եռատոնի առթիվ, համաշխարհային մեծ պատերազմում տարած հաղթանակի, ֆաշիզմի դեմ պայքարում տարած հաղթանակի, Շուշիի ազատագրման եւ Արցախի պաշտպանության բանակի օրվա կապակցությամբ։